Այո, ես հենց այդ Թորոսյանի այդ հարցազրույցը մանրամասն ուշադիր լսել եմ եւ ես փաստում եմ ձեր ասածը, որ նա Վիտալի Բալասանյանի հասցի նման արտահայտություններ է արել։ Առաջին հերթին նշեմ, որ նա Արսեն Թորոսյան մասնագետ չէ։ Արսեն Թորոսյանը ավարտել է բժշկական համալսարանը, բայց իր կյանքում ոչ կլինիկական օրդինատուրա է անցել որպես ինչ-որ մի նեղ մասնագետ։ Ոչ էլ ուրեմն աշխատել է երբևէ որպես պրակտիկ բժիշկ։ Նա գնացել է որպես առողջապահության կազմակերպիչ, այնուհետև անցել է ասպիրանտուրա եւ ըստ լուրերի անգամ ասպիրանտուրան չի ավարտել այն առումով, որ չի պաշտպանել։ Հիմա տեսեք, այստեղ մի փոքրիկ նրբություն կա, հա՞։ Այդ մարդը անցել է ասպիրանտուրա, որի պատճառով, որի շնորհիվ չի ծառայել մեր պաշտպանության բանակում այդ 2-3 տարիների ընթացքում, արդյունքում չի պաշտպանել։ Ես հարցում եմ հղել բժշկական համալսարանին, բժշկական համալսարանից ինձ ասացին, որ Թորոսյան Արսենը իրենց մոտ չի անցել ասպիրանտուրան, հետևաբար անցել է բժշկների վերապատրաստման ինստիտուտում։ Ես երկու անգամ հարցում եմ հղել բժշկների վերապատրաստման ինստիտուտի ղեկավարին, եւ ես չունեմ պատասխան, թեև սա օրենքի խախտում է, իրենք պարտավոր են ինձ 5 օրվա ընթացքում պատասխանել։ Փաստացի լուրերը, որոնք որ շրջանառվում են, ուրեմն համապատասխանում են։ Ես կարող եմ արդեն ենթադրել, որ համապատասխանում են իրականության։ Արսեն Թորոսյանը 3 տարի ասպիրանտուրայի անվանդակ խուսափել է բանակից, չի ծառայել զինված ուժերում, նաև չի ուրեմն պաշտպանել որևէ տեխնատուական։ Փաստորեն այս մարդը չի հանդիսանում բժիշկ։ Լավ, ասենք դիպլոմով բժիշկ է, բայց որևէ նեղ մասնագիտացում, որևէ բժշկական գործունեություն չի ծավալել։ Հետևաբար ինքը ինչպես կարող է բժշկական եզրակացություն տալ։ Թե իր ուրեմն խորհրդատուներն են նման եզրակացություն տվել։ Միա թող ինքը բարձրաձայն մենք տեսնենք, այդ ո՞ր խորհրդատուներն են։ Արդյոք այն խորհրդատուները, ովքեր որ պետական քննությունը կկտրվեին, եթե ես օրինակ չհուշեի։ Եվ պրոֆեսոր Միրիջանյանը թույլ չտար, որ ես հուշեի, հա։ Գուցե իմ սխալն է եղել, որ այդ մարդը գնացել դարձել հոգեբուժ, կամ պրոֆեսոր Միրիջանյանի սխալն է եղել, որ ինքը թույլ է տվել, որ այդ մարդիկ ավարտեն պետական բժշկական համալսարանը եւ համարվեն բժիշկ, հա։ Մենք մեր սխալ, եթե մեր սխալն է, մենք այդ ասենք էլի այդ մասին, այդ մարդիկ գուցե պետք է իրեն դիպլոմը բերեն հետ տան։ Իսկ այսօր իրենք Արցախի հերոսին, ով որ պահել է մեր սահմանները, հողեր է ազատագրել, որ իրենք ունենան նորմալ մանկություն, անվանում են հոգեկան հիվանդ։ Քանի որ մարդկանց պիտակավորելը կամ մարդկանց նկատմամբ դիագնոզ դնելը հանրային, հա, ձևով, դա բժշկական էթիկա է եւ բժշկական բարոյագիտությունից հեռու է, անթույլատրելի այդ տեսանկյունից։ Ես նման ուրեմն իմ եզրահանգումները, իմ մտքերը, իմ ախտորոշումները չէի հրապարակում։ Բայց քանի որ Թորոսյան Արսենը հանդիսանալով, այսօր հանդիսանալով առողջապահական համակարգի թիվ 1 դեմքը, իրեն թույլ տվեց բացել բոլոր դռները եւ թույլ տվեց անցնել այդ էթիկայի ու բարոյագիտության այն կողմը, հետեւաբար նա ճանապարհ բացեց մեր բոլորի համար, եւ հետեւաբար նա ինձ թույլ տվեց, որպեսզի ես բարձրաձայնեմ իմ մտահոգությունները եւ իմ մտքերը, իմ այն խնդիրները, որոնք ես տեսնում։ Օրինակ, Թորոսյան Արսենի հետ կապված այս մարդը մենք տեսնում ենք, որ պարբերաբար հնչեցնում է, որ իր հետևից ընկած են։ Ինչ որ մարդկանց անուններ է տալիս, ասում է, որ այդ մարդիկ իմ հետևից ընկած են, ինձ ինչ որ վնասներ են ուզում պատճառել, հա, դա կոչվում է հետապնդման զառանցանք։ Հիմա անհրաժեշտ է, որպեսզի մենք Արսեն Թորոսյանին հետազոտման ենթարկենք, որովհետև փաստացի նա բարձր պաշտոն է գրավում եւ պետք է անթույլատրելի լինի, անգամ վարորդական վկայական տալուց են հոգեբույժի տեղեկանք ուզում։ Հիմա մենք մի հատ պետք է տեղեկանքը հասկանան, գոյություն ունի թե չունի, որ հասկանան, կես մարդը իրավունք ունի պաշտոն զբաղեցնելու թե չէ։ Առավել եւս է արտահայտված է Նիկոլ Փաշինյանի պարագայում, հա։ Այո, որի մասին նաեւ բարձրաձայնել են եւ իրենց մտահոգությունները, նաեւ հանրությունը ինչ ձեր հայտարարությունը։ Այո, հանրությունը հոգ բաններ են այդ մասին խոսել։ Հիմա ես որպես բժիշկ եմ տալիս գնահատական։ Այս մարդը տեսնում է դավադիր ուժեր եւ սևազգեստ մարդիկ, այսինքն ունի տեսողական հալյուցինացիաներ։ Այս մարդը ունի անձի երկատում, հա, այսինքն մեկ ինչ-որ մի ձևով է իրեն պահում, մեկ պահում է էյֆորիկ, ինչ-որ շատ ուրախ, անիմաստ ծիծաղում է, հատկապես կառավարության նիստերի ժամանակ, մեկ անիմաստ կատաղում է, մենք չգիտեմ ինչ որ ֆսիխոէմոցիոնալ վիճակի մեջ է, ֆսիխոզների մեջ է ընկնում։ Հաջորդ էս մարդը ունի տարբեր մոլուցքներ, օրինակ սուտ խոսելու մոլուցքը, օրինակ աղքատ երկրում ուտելու, նկարահանվելու եւ աղքատներին դա ցույց տալու մոլուցքը,
ունի, որ իրեն ինչ-որ հետապնդում են, չգիտեմ ինչ են անում, մարդկանց պատերին տալու և ասֆալտին ծեփելու մոլուցք ունի։ Շատ-շատ այսպիսի կլինիկական նշաններ կան։ Ես ինչ եմ արել, քանի որ Թորոսյան Արսենը, ես իդեպ պահանջ էի ներկայացրել Արսեն Թորոսյանից, որ նա զբաղվի Նիկոլ Փաշինյանի հոգեկան առողջությամբ և հարության փաստաթուղթ ներկայացնի, որ Նիկոլ Փաշինյանը ունի այս կոնկրետ այս հոգեկան խնդիրները կամ առողջ է հոգեկան ոլորտում։ Թորոսյան Արսեն դրանից հետո բամբաշչի կնոջ հոգեբանությամբ վերցել է այդին բոլոր պահանջները, մտել է Նիկոլ Փաշինյանի մոտ, դա ինձ ասած տեղեկատվության համաձայն եմ ես ասում, չունեմ տեսանկարահանումը։ Ուրեմն և ասել է, որ Մարինա Խաչատրյան ահա այսպիսի պահանջներ է ներկայացնում, ինչ անենք։ Եվ չկա մինչ օրս որևէ արձագանք, բայց նա հասկանում է, որ ես գործի մարդ եմ, և ես վստահ եմ, որ հանրությունն նույնպես հասկանում է։ Ես հարցում եմ հղել Գերմանիայի էլիտար հոգեբուժական կլինիկաներ, նշել եմ բոլոր կլինիկական ախտանիշները, այդ հարցումը այսօր ես հրապարակել եմ իմ Facebook-յան էջում, ցանկացողները կարող են ծանոթանալ, և ուրեմն խնդրել եմ ինձ տրամադրել այն գնացուցակը, թե այս կլինիկական ախտանիշներ ունեցող մարդը, մարդու հետ ազոտությունը և բուժումը ինչ կարժենը։ Մոտ ապագայում ես կստանամ այդ պատասխանները, այնուհետև պլանավորում ենք մեր թիմով, իմ համախոհների հետ միասին, նաև վստահ եմ կլինեն քաղաքացիներ, ովքեր քաղաքական իմ համախոհները չեն, բայց այս ծրագրի համախոհները կլինեն, մենք կանենք դրամահավաք, յուրաքանչյուր քաղաքացի, եթե տրամադրի 10 դրամ, ապա ենթադրենք 2 միլիոն քաղաքացի տրամադրի 10 դրամ, կունենանք բավականին լուրջ թիվ, որով որ մենք մեր պոպուլիստ ժողովրդի ընտրյալ վարչապետի աթոռը զբաղեցնող և իրեն գերագույն գլխավոր հրամանատար հռչակած անձին, ուրեմն կուղարկենք հոգեբուժական կլինիկա, էլիտար հոգեբուժական կլինիկա, ուրեմն հետազոտման և անհրաժեշտության դեպքում բուժման։ Մեր պետությունը այնպիսի մի վիճակում է գտնվում, որ այսօր մենք իրավունք չունենք խաղեր խաղալու մեր պետության գլխին, իրավունք չունենք լալա լուլուներ անելու, չգիտեմ ինչ թիթիզ բանը հիմարություններով զբաղվելու։ Սա անթույլատրելի է։ Եթե դուք այդպես եք վարվում, ուրեմն մենք էլ կվարվենք այնպես, որ ճիշտ է տվյալ պարագայում ձեր նկատմամբ։